Գիշերը Արցախի ողջ սահմանի երկայնքով ընթացել են, շարունակել են ընթանալ մարտեր, գիշերային մարտեր։ Դրանք չեն եղել նույն ինտենսիվությամբ, ինչ ընթանում էին երեկ, բայց տեղ-տեղ բնականաբար եղել են և հրետանային հրետակոծություններ։ Վաղ առավոտյան արդեն այդ մասին մենք հայտարարեցինք։ Հյուսիսային ուղղությամբ Ադրբեջանի զինված ուժերը անցել են, ուրեմն, լայնածավալ հարձակողական գործողությունների, մասնավորապես ավիացիոն, հրետանային և հրթիռային հարվածներ են հասցրել։ Այս պահին այդ ուղղությամբ ընթանում են մարտեր։ Ընթացիկ իրավիճակի մասին մենք լրացուցիչ կտեղեկացնենք։ Ուրեմն, հստակ պետք է ֆիքսենք, որ կիրառվում են բազում միջոցներ, այդ թվում հեռահար ճշգրիտ միջոցներ, ATS-ներ, մեծ քանակությամբ հրետանի։ Մեր զինված ուժերի ստորաբաժանումները հերոսաբար դիմակայում են, ունենք բնականաբար մենք էլ զոհեր, որոնց մասին մենք լրացուցիչ կհայտնենք։ Հակառակորդը ևս կրել է կորուստներ, ինչպես կենդանի ուժի, այնպես էլ զրահատեխնիկայի մասնավորապես։ Լրացուցիչ տվյալները նորից կամփոփենք և այս օրվա ընթացքում այդ մասին կխոսենք։